Վահե հետ ծանոթացել եմ 1972 թվականին, երբ ես նշանակվեցի մանկավարժ թերթի խմբագիր, իսկ նա մանկավարժական ինստիտուտում հրատարակչության պետն էր։ Պիտի ասեմ, որ աշխատում էին հարևանությամբ և ամեն անգամ նրան հանդիպելիս առիթ է ունենում հիանալ մի մտավորական անհատականության կերպարով, որը հայրենիքի հանդեպ մեծ սեր ուներ, որը մարդկայինության մեծ պաշար ուներ։ Արևն անցավ լեռան հետև, մշուշական անտառ, թավուտ, սարին, ծուրին, իջավ թեթև կախարդական մի մայրամուտ։ Ինչ մաղումով, ինչ պարտադրանքով ենք ամեն օր որոնում բանաստեղծին, բանաստեղծությունը։ Գուցե վերջին աղոթքի խոսք որպես մանկության գյուղի իրիկնաժամը երկրպագելիս։ Թռչունները դալուկ լուսնից թաք են կացել ծառի հյուսին, մի կամար է վերջալույսից մնացել լոկ սարի ուսին։ Այս խտացումի ու այս պատկերների հարատևության սարսուրների մեջ բնությանը ձուլված Վահե Հովակիմյան բանաստեղծի ճակատագիրն է, իգեղջեն ճագիր արցախական աշխարհի։ Ճագիր, ճագիր, հոգոց է հանում բանաստեղծի մանկության ընկերը, աշքերիս առջև մեր Մարիամ Աստվածածին եկեղեցին է, կիկլոպյան ամրոցներն են, որոնց հետքերով գնում էինք, ուր հասնում էինք, գիտեինք, որ ուխտատեղի է, շրջում և հնագույն գերեզմանների մամրապատ խաչքարերն էինք շոշափում, հասնում էինք կարմիր եղծին, հետո փրվում էինք մոտիկ արտերի մեջ ու սինձ էինք ուտում։ Մեր գյուղը, մեր մանկությունը, ինչ պատմեմ, Վահեն պիտի կողքիս լիներ, ասում է բանաստեղծի մանկության ընկերը ու շարունակում։ Նա միշտ գտնում էր, որ մենք ապրում ենք մի ընդհանուր մեծ բանտում և պետք է այդ բանտից ազատվել, այսինքն նա այդ մարդու ազատության իմաստը դեռ շատ վաղուց էր ինչ անում, նրան մտահոգում էր դա, այո, նա անընդհատ նրան մտահոգում են մարդու ազատության հարցը, այո, հետագայում նրա այդ բոլոր մտքերը արտահայտվեցին նրա բանաստեղծություններում։ Բայց ավելի լավ է ընդհատեմ խոսքս, ավելի լավ է դուք Վահեի կարոտ բանաստեղծությունը կարդացեք, բոլորին դուր կգա։ Կարոտս այսօր ձևեր է առել, թևեր է առել կարոտս արթուն, կարոտս այսօր իմ սիրտը վառել, թրչում է անզուսպ իմ հայրենի տուն, խելքը կորցրած մախմուտի ձորով, ուսար նախպիրով թևում է, վարգում և էրիկ իրջից վազևաց իջած մոր է հավաքում մորի ծմակում, խոր լճի մոտից կերմանի տալով, մոխրոտ թակուցով ելնում է մեծ քար ու հոտոտում է, ու հոտոտում է մեր խնուտ նռնի խնկահոտ նարդար։ Դու Վահե տղա, պատկերով մտածել գիտես, 1964 թվականի նոյեմբերի 10-ին Վահե Հովակիմյանին հասցեագրված նամակում գրում է պարույր Սևակը։ Շարունակությունը կարծում եմ արդեն 1967-ին գրված նամակում։ Բանաստեղծությունները ընդհանուր առմամբ շատ հավանեցի, համբուրում եմ քեզ ու շնորհակալություն հայտնում Աստծուց քեզ համար, բայց ունեմ մի փոքրիկ վախ, որ չեմ ուզում թաքցնել։ Ինձ թվում է, թե այս ձևով ընթանալիս հանկարծ կարող ես սայթաքել դեպի աջ, որ միշտ էլ սխալ է, դու զգուշ եղիր։ Համբուրում եմ եղբայրաբար, երկյուղածությամբ գլխիդ եմ դնում ձեռքս, որ ընկերոջ է, եղբոր, բայց ոչ արքայի։ Միաժամանակ իրավունք եմ վերապահում ինձ զգուշացնելու, որ բռնածդ նոր ճիշտ ճանապարհով ընթանալիս շատ էլ տարված, վառված չքայլես հին ուխտավորի նման։
բաղը միյուսօրը գրական թերթ կտանեմ համարյա բոլոր բանաստեղծություններդ, այն հույսով, որ մի շարք տպեմ քեզնից, և ոչ թե միայն Հայաստանը, որ անպատճառ կտպվի։ Մնացածը ըստ կարգի, որ իմ կյանքի անկարգությանն է շահկապված։ Գիշերվա 3:30 րոպեն է, ողջություն և համբույր, միշտ քո պարույր։ Վահեին ու պարույր Սևակի այդ կապը բարեկամական հայտնի էր մեզ բոլորիս, ու կարծես թե այդ լուսապսակի պես Սևակի այդ գնահատականը, նրանց նամակագրությունը, որոնցից հատվածներ էին հրապարակվել գրական Ադրբեջանում, Գարուն ամսագրում, Վահեի ընդհանուր նկարագիրը մի առանձնակի լույսի մեջ էր մեզ ներկայացնում։ Ասեմ, որ Վահեն իբրե պոետ, խոհական բանաստեղծեր, շատ ինքնատիպ, և պատահական չի, որ Պարույր Սևակը իր խորհուրդներով և իր գնահատականներով ուղղորդում են նրա ինքնակայացմանը մեր պոետական դաշտում։ Շատ ռոմանտիկ անհատականություն էր և հավատում էր, որ մեր կյանքում, մեր իրականության մեջ պիտի բարեփոխումներ լինեն։ Ես հիշում եմ բազմաթիվ հանդիպումները այդ մի շիշ սպիտակ գինով և սուրճով, այդ աշխատանքի վերջում հավաքվում էինք իր առանձնասենյակում, Բենիկ Սիսյանը, լավագույն մեր մտավորականներից մեկը, ժամանակին շատ օժտված պոետ ունեինք, Ֆելիքս Պետրոսյանը, այդ օրերին աշխատում էր նաև Մանկավարժ թերթի խմբագրությունում, Վանո Սիրադեղյանը, և բուրըն բանավեճեր էինք ծավալում ժամանակի գրականության, հասարակական կյանքի մասին։ Ջան իմ, Հայաստան, աշխարում չկա ուրիշ մի երկիր, որ արժան լինի այնքան սիրվելու, որքան դու հոգիս։ Քաջ իմ, Հայաստան, աշխարում չկա գովքի արժանի ուրիշ մի երկիր, և քեզ պիտ սիրել հատուկ խորությամբ, թե զորավար ենք մեծ Տիգրանի անձնազոհությամբ, թե զորավոր ենք Սասունցի Դավթի երհզորությամբ, քեզ պիտի սիրել հատուկ սրբությամբ, թե գրչի մարդ ենք միայն Մաշտոցյան լայնասրտությամբ, եթե երգիչ ենք Լոկ Կոմիտասյան հարազատությամբ, եթե հարկ լինի քեզ համար կռվել, ապա կկռվենք Զեյթունցիների լեգենդարությամբ, իսկ թե հարկ լինի քեզ համար մեռնել, ապա կմեռնենք Վարդանանց խիզախ հավատարմությամբ։ Բանաստեղծի այս երթումը արցախյան ազատամարտը եղավ։ Ահա թե ինչու ենք որոնում բանաստեղծին ու բանաստեղծությունը, նաև այն բանի համար, որ մեր գրականության անդաստանում շատ են շատերը, որոնց հանդեպ պարտ կունենք, ովքեր հաճախ աննկատ ու լրին իրենց հույզ ու խոհերով պարզապես պարգևում են բանաստեղծություն կարդալու հաճույքը։ Մի բանաստեղծություն փորձ եմ կարդալ, որը հիշում եմ, որովհետև երևի թե նվիրված է ինձ, որտեղ իրականում այդպես եղել է, և դրա հիման վրա հայրս գրել է այդ ստեղծագործությունը։ Կամի նկարիր հայրիկ ինձ համար մի կոտրած մատի դեպ ինձ մեկնելով, խնդրում էր անվերջ դստրիկս համար։ Ես մատիտն առա, թեթև տաշեցի ու թղթի վրա մի քանի ծոր մուր գծեր քաշեցի։ Այդ ինչ է, այդպես մանուկն էլ կանի, ոչ, դու նկարիր իսկական քամի։ Ես մտածեցի ու կարողացա ինչ-որ ելք գտնել, ես գլխի ընկա, թե ինչպես պետք է քամի նկարել։ Անձրևը ամպի կուրծքն է թրատում, կայծակը վերից աչքերն է խեթում,
կանաչ ու թերև սարսափած, հարփած, չգիտեն էլ թե այդ ուր են փախչում, թփեր, մացառներ, խենդ գլորվում են ու վախից ճչում, հևում են, սուլում, քամու բերանին ու թրչում, թրչում, շանթը խրվել է մոտիկ ծառի մեջ ու թևը պոկել, մի այլ ծառ անզոր ծերունու նման ճկվել է, չոքել, քամին ծառերի թույլ կատարներն է դես ու դեն նետում, անտառը որդուն կորցրած մորպես մազերն է փետրում, նկարում էիս այդպես տարված, ու մեկ էլ տեսա դստրիկս հանկարծ քաշեց թևիցս, ճչաց դողահար, մեղք են ծառերը, մի նկարիր հայր։ Я помню Варе 66-го года, когда была студенткой. Варе был большим другом моей сестры и зятя моего. Мой зять работал заместителем главного редактора радиотелепередач в Баку на армянском языке. И часто наша литературная интеллигенция бакинцев собирались у нас. Я прекрасно помню Сократа Ханяна, я прекрасно помню Антоняна, профессора Антоняна, я помню Владимира Абрамяна, я помню Самвела Аванесовича Григоряна, который был главным редактором журнала «Гракан Адербайджан» на армянском языке. И в эти трудные годы, я бы сказала, звучала армянская речь. Звучала армянская лирика в Баку на армянском языке. Это было нашей гордостью, это было большим праздником, и это была большой победой для всех тех армян, которые жили в Баку. Варе был прекрасным переводчиком с армянского на русский язык, с русского на армянский язык. Я писала стихи, давала ему читать свои стихи. У меня очень много сейчас моих стихов, и, наверное, под его влиянием экспромтом было составлено стихотворение «Варе у нас дома». Я попытаюсь прочитать вам на армянском языке. Прошло 40 лет почти, даже больше, а я его помню. «Те водка тангарц, демарни карин, Евесат паин окнутян чагам, Ты лусь чеварем кочана парин, И мацир вор ес ашхарумчкам. Те царавлинес до амран шокин, Ачкицес аручи ханем читам. Те лущче варем кочана парин, И мацир вор ес ашхарумчкам. Ес хишумем вор хайра шат зус мартер. Инка авели шат ир мечер. իր ներսի հետ էր եւ մենք փոքր էինք, բայց զգում էինք, որ անհատականություններ 67 թվականին մեզ մոտ հյուր եկան, ես հիմա կասեմ ով կոնկրետ, Արշալույս Բաբայան, դոկտոր պրոֆեսոր, շատ հայտնի գրականագետ, շատ հայտնի, շատ հետաքրքիր անձնավորություն, Ոզնու գլխավոր խմբագիր Արամայի Սակյան, շատ վաղուց էր դա, բայց ես հիշում եմ, երբ որ իրան գնացին տնից, Արշալույս Բաբայանը մայրս ասեց, գնացեք, ասեք ստեսություն, ես հիշում եմ, որ Արշալույս Բաբայանը ասեց, այս տանը երեխաներ կային, այսինքն երեք երեխաներ եւ այդ 5 ժամ իրանք մեր տանը խոսում են, դե մենք չենք խանգարում, այդ պարզը, եւ ուզում եմ անպայման շեշտեմ մի հատ դրվակ, որը իհարկե մոտ շատ ուժեղ տպավորվել էր, դա 67 թվականն էր, դե պատմաբանները գիտեն դա ինչ է նշանակում Ադրբեջանում 67 թվականը, հայրս աշխատում է գրական Ադրբեջանում որպես պատասխանատու խմբագիր, ես չեմ տեսել իրան այդպիսի վիճակում, երբ որ ինքը կա զայրացած, ճղայնացած, ես 7-րդ դասարանում էի երևի թե կամ 6-րդ, բայց ասեց, եկավ ու ասեց, ես այլևս այստեղ չեմ մնալու, արդեն պարզ էր, հիմա պարզ էր ինչ չէր մնալու, եւ մի ամիս հետո, երևի երկու ամիս հետո ինքը հավաքվեց ու տեղափոխվեց Երևան, ես ամեն օր ես իհարկե հիշում եմ եւ օրհնում եմ, ասում եմ, ինչ խելոք հայր ունեմ ես եւ ունեի, որ 67 թվականին ինքը
ամեն ինչ թողեց, շատ լավ բնակարան, շատ լավ աշխատանք, շրջապատ եւ տեղափոխվեց եւ հայրենիքում մենք խոսում ենք հայրիկի մասին։ Վահե Հովակիմյանը Բաքվում ստեղծագործող մեր այն մտավորականներից էր, ով շատ վաղ զգաց գալիք ուրերի գույժը, ով օր նորի գիտեր 20-րդ դարի ոճրագործ քաղաքի պատմությունը։ 60-ականների վերջին ընտանիքով տեղափոխվեց Երևան, մնալով սակայն մանկության եզերքի բնակիչը։ Տեզերական մատներ են ասես այս արմատները, բյուր անգամ ծեծված ու հողմահարված, բյուր անգամ բացված, բյուր անգամ վառված, որ մխրճվել են մեր հողագնդի կոշտ ու կողի մեջ և պահում են այն հավիտենության այս դուր և առում, ու թվում է, թե հողագունդն իսկույն փոշի կդառնա տիեզերական խաչուղիներում, եթե չլինեն նրան ուղակող, գրկող ու գգվող այս հույս մատները, այս արմատները։ Նա չունենալով երաժշտական ոչ մի կրթություն, նա ուրեմն ազատորեն տիրապետում էր թարին, քամանչին, սազը, նա այդ գործիքների վրա նվագում էր այնպես, ինչպես պրոֆեսիոնալ նվագողները։ Միշտ մենք նրան համեմատում էինք Սեյրանյանի թար նվագող Սեյրանյանի հետ, այո, նա նվագում էր բանաստեղծի պես։ Չճանաչված երաժիշտ էր, չճանաչված ժողովրդի կողմից, սակայն իրենք հատականը տալիս էին մեր հանրապետության ամենաուժեղ, ամենաբարձրաստիճան երաժիշները. Սողոմոն Սեյրանյանը, Արամ Նիկողոսյանը, Աշոտ Գասպարովը եւ ներկայիս ամենալավ երաժիշներից մեկը, որը որ երաժշտական թարի սիրահար է եւ թարի կոնսերվատորիայի դասախոս է, պրոֆեսոր Հովանես Դարբինյանը, նրա թարի նվակն էին սիրում, նրա թարի նվակը, որ նրա թարի նվակով ոչ մեկը չէր կարողանում անտարբեր անցնել։ Սայատնովա, հայկական մուղամներ, հատկապես հայկական մուղամներ, նա նվակում էր ոչ թե միայն թար, սազել էր նվակում, եւ այդ թարով նա զարմացնում էր բոլորին, նա խոսում էր թարով, նա թարով խոսում էր ընձևի, ոչ թե խոսում էր, դաժե նկարում էր, Զարյանը գույներ էր տալի, իսկ Վահեն ձայնով էր խոսում, ոչ թե նկարում էր, այլ ձայնով էր խոսում, այո։ Շատ ուղամիտ էր, Վահեն ճշմարտությունը ասում էր, դեմքին երկու փոքր դրվագեմ ուզում մեր համատեղ աշխատանքից հիշել, ուրեմն այդ թվականներին բուհական բազմատպաքանակի համար ես իբրև խմբագիր ընտրել էի մի խորագիր, «Բավարարը բավարար չէ», այն մտահոգությամբ, որ շատ բնագավառներում հնարավոր է միջակ մասնագետ, բայց մասնավորապես մանկավարժը չի կարող լինել բավարար գիտելիքների դեր, Վահեն ամեն անգամ կատակով ասում էր, այլ Լևոն ասում էր, բավարարը ոնց թե բավարար չէ, ես հիմա էլ նայում եմ այդ բառախաղի ձևակերպումը, իհարկե գուցե եթե թերի էր, բայց շիտակորեն ասում էր, այո, խորագիրը քիչ չի ընտրված, երկրորդ դրվագը կապվում է տխուր մի եղելության հետ, թե մանկավարժ թերթը, թե մանկավարժական ինստիտուտի է, ժամանակ ինստիտուտ էր, գրքերը տպագրվում էին Խանջյան փողոցի մասնաշենքի նկողում, և այդ տպարանի առաստաղը ուղակի սպառնալիք կերպով փլուզման այդ հայտեր ներկայացրել, թերթում մի 4-5 անգամ ռեպլիկ ահազանգ հնչեցրինք, որ շուտով կփլվի առաստաղը, և մենք
կորուսներ կունենանք։ Այդ ահազանգները, ահազանգերը փաստորեն անարցականք էին մնում եւ մի կառնանային օր իսկապես տպարանի առաստաղը փլվեց եւ ջայլ մի աղջիկ զոհ գնաց։ Ու թերթում նորից փաստորեն այդ իրողության հետքերով հոդված տպագրեցի, որտեղ ուղղակի հստակորեն ասում էր, թե ում պատասխանատվությունն այդ երիտասարդ աշխատողի այդ մահը, ում խղճինը, այդ մեղքի զգացումը պիտի որ հալացի մեզ։ Անցավ մի շաբաթ, ինստիտուտի կոսկոմիտեի նիստ հրավիրեցին, որին ներկա էր նաև Վահեն, և ինձ աշխատանքից ազատեցին։ Եվ պատկերացրու, որ այդ անհետ-հետ քննարկմանը միակ ձայնը, որ հնչեց իմ պաշտպանություն, ինձ Վահեի ձայնն էր, ասաց, որ սխալ եք վարվում։ Այսպիսին էր Վահեն կյանքում։ Իդեպ ինքը ավարտել է շտակիր ֆակուլտետ, որը էքսպերիմենտալ ֆակուլտետ էր Հայաստանի մեր մանկավարժական ինստիտուտում, մի տարի էր ընդամենը փիլիսոփայության, հոգեբանության, բանասիրության և տրամաբանության այո ֆակուլտետը, և իսկապես այդ 4 մասնակցությանն էլ տիրապետում և շատ տարքիր ֆակուլտետ էր։ Ասվածի վկայությունը Վահե Հովակիմյանի մենագրություններն են, նաև Նարեկացում ու Շեքսպիրի Համլետին նվիրված էսսեները։ Բանաստեղծ հետազոտողը Համլետի դեպքում խորանում, համեմատում, բաղդատում է հայտնի շեքսպիրագետների կարծիքները, շարունակելով գնալ շավղից դուրս ընկած ժամանակին ընդառաջ։ Խոհագրությունը էջ-առեջ վկայում է, որ Վահե Հովակիմյանը ոչ միայն աշխարհի բեմերի, այլև հայ շեքսպիրականի ռահվիրաներ, Ադամյանի և Փափազյանի կերպավորումները բեղող հանդիսատես է ու մշակութաբան։ Նա Նարեկացուն մոտենալու իր ջիղն ունի, զղջումի, մեղանչումի իր ընթերցումը, առարջին մերձենալու իր աղաչանքը Նարեկացու պես։ Մարդկային գործերը թող որ չգերազանցեն իրենց զորությամբ քո շնորհներին, գթառատ Աստված, եթե միչև իսկ անցավոր բնության օրենքներից էլ վեր լինեն նրանք։ Տպավորիչ է Վահե Հովակիմյանի Գևորգ Էմին մենագրությունը։ Սա արդեն Վահե Հովակիմյանի թեկնածուական թեզն է, որի էջերին ուսումնասիրողի, քննախույս ընթերցողի, գիտնականի խոհերի դրոշմն է։ Գևորգ Էմինի բանաստեղծության տոհմաբանության էջերը բացահայտելու ճանապարհին։ Ուսումնասիրության էջերը վկայում են, որ խոհակից են հայրենապաշտ երկու բանաստեղծները, և նրանք անկասկած ապրիլյան այս օրերին թե ծիծեռնակաբերդ բարձրանային, ապա երևի թե մարմնջային նույն երգը, որովհետև այստեղ դարերն են ու 20-րդ դարը, այստեղ է և հողը, և սերը, և բողոքը արմոլորակի մարդկությունը։ Կրունկ հայոց մոխիրը կար քո թևերին, երբ չվեցիր, թրջված էր քո աչքը հայոց արցունքներից, երբ չվեցիր, ուր չվեցիր, ուր գնացիր, հայոց վշտից դու դուրս չեկար, ամեն ջրում, ամեն հողում մի տարագիր հայի տեսար։ Դե 65 թվականից հետո էստեղ երբ որ եղավ այդ հայտնի դեպքերը, մեզ հասավ այդ հայտնի դեպքերը Բաքու, էլի խոսում էին շուշուկով, աշխատում էին իհարկե, որ երեխաները չիմանան ինչ է կատարվում, աշխատում են եղերնի մասին չխոսել, բայց ես այդ եղերնի մասին ես լսել եմ իմ մամայի մամայից, շատ հետաքրքիր գիներ, ազնվական, հիշում եմ դրվակ 72 թվականին, երբ որ հայրս եկավ տուն, ահավոր, վրդովված, դա Պարուշ Սևակի մահվան կապակցությամբ, վրդովված, շատ վշտացած էր և մի քանի գիշեր չքնեց։ Ես շատ բարձր եմ գնահատում Պարուշ Սևակի և Վահե Հովակիմյանի նամակագրությունը։ Փաստորեն մեր
մեծ գրողի համար այդ նամակները զուտ առիթ էին, որպեսզի իր ծրագրային գնահատականը տա շատ գրական հարցերի, որոնց բանալին հատկապես Սևակի մարդը ափի մեջ ժողովածուի հետ կապված, այդ բանալին մեզ դրվում է նամակների միջոցով։ Վահեն սիրում էր, սիրահարված էր պարզապես հայրենի բնաշխարին, մեր ժողովրդին, նրա բարոյական և ավանդական լավագույն արժեքներին, բարեբախտաբար այդ ամենը կարողացավ լիաբուրը, լիաձայն արտացոլել իր բանաստեղծությունների մեջ։ Հայրիկս հարգված էր, նրան բարությամբ են հիշում այսօր։ Նրա բանաստեղծությունները կարդում են շատ լեզուներով, հատկապես կարելի է առանձնացնել Մարիա Պետրովիխի թարգմանությունները։ Տարիներն անցնում են, և երբ հավաքում ենք մեր հուշերը, առավել ենք համոզվում, որ նրա ամենալավ ընթերցողը, նրան ներշնչողն ու պահապան հրեշտակը մայրս էր։ Մայրիկի դերը, մամայի դերը այնքանով շատ էր իմ հոր կյանքում, որ նա կարողացավ դառնալ այն Վահեն, որը դարձավ։ Եթե իր կողքը չլիներ մայրս, ես չգիտեմ, իր տաղանդը, իր հնարավորությունները իսկապես այդպես կբացվին։ Նա ամբողջ իր էությամբ նվիրված էր իրեն, այնպես էր անում, որ ոչինչ իրան չխանգարի, ոչ մի կենցաղային հարց, ոչ մի պրոբլեմ, ոչ մի դժվարություն, ամբողջը կրում էր իր վրա։ Մայրս ասում էր, որ դուք գործ չունեք, ինքը ստեղծագործ է, ինքը պետք է զբաղվի իր գործով, ինքը պետք է իր կաբինետում նստի, լսի երաժշտություն, գրի երբ ուզում է։ Իդեպ ինքը գրում էր գիշերները շատ հաճախակի, կարող էր առավոտյան ձեկին, այսպես ասած, արթնանալ, գրել, նորից քնել և այլն։ Եվ այդ ամբողջ պայմաններ ստեղծում էր մայրս։ Հայրիկս երևի այսօր գոհացավ, ուրախացավ, որ մենք կարողացանք ընկերներով, բարեկամներով հիշել իրեն։ Պոեզիայի մեջ նա մի գեղեցիկ տող ունի, բանաստեղծները նման են Աստղի, ինքն էլ Աստղի նման մոցավառվեց, ոչ կլտած, և իր լույսը, իր մարդկային, իր գրական ստեղծագործությունների այդ ջերմացնող լույսը թողեց և իր ճանաչողների հոգիներում, և իհարկե այն ընթերցողների, ովքեր դեռ կարդում և գնահատում են ճշմարիտ ինքնաբուխ անկեղծ քնարերգությունը։ Բանաստեղծները նման են Աստղի, իրենք մեռնում են, բայց իրենց լույսը առաքում են մեզ բազում տարիներ։ Բանաստեղծները նման են Աստղի, շողում են նրանք, երբ շուրջը մութ է։ Բանաստեղծները նման են Աստղի, փայլում են միայն սեփական լույսով։ Բանաստեղծները նման են Աստղի, երազ են ծնում մարդկանց սրտերում։ Բանաստեղծները նման են Աստղի, թվում են բարձր, անհաս ու հեռու, բայց մեկ է, մարդկանց դեպի իրենց են ձգում հավիտյան։